Արմլու լրատվականի նախազանգած Կապանի բնակիչ Նվեր Գևորգյանը պատմել է, որ մայիսի 10-ին, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Կապան, վերջինս տեսնելով Փաշինյանին վանկարկել է «Նիկոլ դավաճան, Նիկոլ թուրք»։ Ոստիկանությունը Նվերին բերման է ենթարկել Կապանի ոստիկանության բաժին, նրան պահել 24 ժամ, սպառնալիքներ հնչեցրել նրա հասցեին, այնուհետև տեղափոխել հոգեբուժարան։ Փաշինյանը եկել է Կապան, ոստիկանացել եմ ոստիկաններին, ասել եմ, ես Նիկոլը հարաբանը ծախել է, հիմա Կապանն ուզում ծախի, վարկարկել եմ Նիկոլ թուրք, Նիկոլ դավաճան, ուզեցել եմ քարով խփել գորի մաշինին, ոստիկանությունը մեման արեթագի բաժին, 24 ժամ բար է ոստիկանությունում, ինքնասիրությունից կպերին, քֆուրներ են տվել, հետո տարել են գցել հոգեբուժարան, ամի շաբաթ մնացել եմ հոգեբուժարանում։ Չէ, Կապանի։ Բայց ինչի են տարել հոգեբուժարան, ինչով են բացատրում։ Չէ, 24 ժամ բար է ոստիկանությունում, տես տարել հոգեբուժարան։ Այսինքն դուք ընդամենը հեռահար հայոյել եք Նիկոլ Փաշինյանին, ինչից հետո ձեզ տեղափոխել են ոստիկանություն, ոստիկանները, թե հարվածել եք մեքենային։ Չէ, ես ասեմ Նիկոլ դավաճան, Նիկոլ թուրք, ուզեցել եմ քարով խփել Նիկոլի մաշիներին, ինձ բեմանա եթակել բաժին, 24 ժամ բարից հետո բանեն Ալեքս, տարել հոգեբուժարան, էլի։ Իսկ ոստիկանությունում, որ ասում եք ձեզ, այսինքն ծեծել են ոստիկանությունում, բռնության եք ենթարկվել։ Հա, ինչ էին ասում ոստիկանությունում, մի քիչ մանրամասնեք, ասում էին, որ չպետք է։ Դες չեմ կարա եկֆուները ասեմ, ես ասում եմ, եթե մի հաստատեն բան անես, տանելու գործնեք էլի, ուրիշ բաներ եք անելու հետս։ Եվ 24 ժամ պահել են ձեզ ոստիկանությունում։ Հա, 24 ժամ պահելուց հետո տարել են հոգեբուժարան։ Իսկ հիշում եք, ով էր ձեզ հետ խոսում այդ ժամանակ, որ դուք ոստիկանությունում եք, ով էր ձեզ հետ զրուցում։ Սեկո, անամը տղարա, Սեկոյա, ապերո տղարա, դες ֆուները տարից մնացածի անունները չեմ հիշում, դες քո ճանաչում եմ, էլի բաց։ Քննիչ էր, այսինքն ինքը։ Դες բանի բալկոներով, էլի դες ոգե չեմ հիշում։ Ոստիկանությունից հետո միանգամից ձեզ տեղափոխեցին, այսինքն հոգեբուժարան 24 ժամ հետո։ Հոգեբուժարանում ինչ էր կատարվում, ինչի էին տարել հոգեբուժարան, ոնց էր բացատրում։ Փաշինյանը որ քարով հավաքել եմ, դա համալի ուզեցեմ քարով խփել դա համադարել հոգեբուժարան։ Մեկ շաբաթ էլ պահել են հոգեբուժարանում։ Իսկ ձեր հարազատները չեն դիմել պատկան մարմիններին հասկանան ինչ նախնդիր է, ինչի են ձեզ հոգեբուժարան։ Դիմել եմ, հետո բողոք տարել եմ ախեցել են, ասել եմ դիմում չերվեցնում, կամ նոր հոգեբուժարան, էլի։